Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր Արագածոտնի մարզում ենք մենք լինելու։ Այցելելու ենք Արագածավան, այցելելու ենք Թալին եւ նաեւ երեկոյան Աշտարակում տեղի ունենալու մեր եզրափակիչ ելույթը։ Այսօր ճանապարհին կուզենայի ձեզ ցույց տալ մեր ուժի առաջնորդ Սամվել Կարապետյանի կատարած աշխատանքներից ընդամենը մեկը, որը նա արել է մեր հայրենիքի համար, չլինելով պետական պաշտոնյա եւ ուղղակի լինելով հայ մարդ։ Շատ ընտանիքներ բալիկներ չեն ունենում, քանի որ կան առողջական խնդիրներ։ Այդ իսկ պատճառով ստեղծվել է Արագիլ հիմնադրամ, որը բժշկական միջամտությամբ, էկո ձևաչափով երեխաներին ապահովում է առողջ ծնունդ եւ շատ ընտանիքներ երջանկանում են դրա արդյունքում։ Շատերը չգիտեն, գրեթե ոչ ոք չգիտի, որ այդ հիմնադրամին ամենամեծ նվիրատվություն անողը, այստեղ մենք նշած ունենք, 870 միլիոն դրամ Արագիլ հիմնադրամին նվիրատվություն է արել Սամվել Կարապետյանը, որի մասին ոչ ոքի չի ասել, որպեսզի մեր երկրում ընտանիքները երջանկանան եւ մարդի բոլոր տներում մանկան ճիշ լինի։ Այսպիսի ծրագրեր շատ են, հետագայում նույնպես կներկայացնեմ։